Ucrainaiun Rusastani razmakan gortsoghutyunə sharunakvum e verchin larvats orerin intatskum rusakan u ukrainakan kohmere voroshetsin khosel divanagitutyan lezvov. Yerku yerkri patvirakutyunnere zhamanetsin Belarus, larvats banaktsutyunnere tevetsin aveli khan 5 jam. Kohmere herratselen mayrakhagakner khorirtaktsutyunnerin. Rusakan kohme Belarus er zhamanel 3. Ukrainakan patvirakutyunə razmakan ugathirnerov zhamanel er handipman vayr banaktsutyunneri meknarkits 2 jam arach. Patvirakutyunneri handipumə kayatsel e Ucrainai sahmanits voch heru, Pripyat geti apin. Kohmerin nakh voghchunel e Belarusi artgortsnakharare, vorits heto handipumə sharunakvel e pak dırneri hetevum. Banaktsutyunnerin entharaj Ukrainai nakhagah Volodymyr Zelenskin haytararel er. Arachka 24 jamə vchrorosh e Ukrainai hamar. Banaktsutyunneri shrjanakum Kievi pahanjnere yerkusn en: kraki datharetsum yev rusakan zorki dursberum Ukrainai ambogh taratskits. Moskvan Ukrainai het haraberutyunneri karkavorman ir tarberakn unin. Frantsiayi nakhagahi het herakhos Ազդրույցում Ռուսաստանի ղեկավարը նշել է, որ կարգավորումը հնարավոր է միայն այն դեպքում, եթե անվերապահորեն հաշվի առնվեն Ռուսաստանի անվտանգության շահերը։ Վլադիմիր Պուտինը հստակեցրել է, Ղրիմի նկատմամբ Ռուսաստանի ինքնիշխանության ճանաչում, Ուկրաինական պետության ապառազմականացում եւ ապազգայնականացում, Ուկրաինայի չեզոք կարգավիճակի ապահովում։ Հերախոս ազդրույցի ընթացքում Պուտինը շեշտել է, որ ռուսական զինվաճուժերը չեն սպառնում խաղաղ բնակչությանը եւ չեն հարվածում Ուկրաինայում քաղաքացիական ենթակառուցվածք։ Ֆրանսիայի ղեկավարը Պուտինին կոչ է արել պաշտպանել Ուկրաինայի բնակչությանը եւ ապահովել ճանապարհների անվտանգությունը ռազմական գործողության ընթացքում։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին էլ հերթական տեսաուղերձի ժամանակ հայտարարել է, որ միջազգային հակապատերազմական կոալիցիայի աջակցությունն աննախադեպ է։ Եվրոպան փակել է երկինքը ռուսական բոլոր ինքնաթիռների համար։ Համաշխարհային բիզնեսը հրաժարվում է ռուսական ընկերությունների հետ ցանկացած գործարքից, նշել է Զելենսկին։ Նա հայտնել է նաև, որ ստիպված է եղել բարոյական տեսանկյունից շատ բարդ որոշում կայացնել։ Ռազմական դրության պայմաններում իրական մարտական փորձ ունեցող բանտարկյալներն ազատ կարձակվեն և կկարողանան քավել իրենց մեղքը պատերազմի ամենաթեժ կետերում։ Իր ելույթում Վոլոդիմիր Զելենսկին նաև կոչ է արել Եվրամիությանը անհապաղ երկրին ընդունել Եվրամիության կազմ։ Մենք դիմում ենք Եվրամիությանը Ուկրաինայի նոր հատուկ ընդհացակարգով անհապաղ միություն ընդունելու կոչով։ Մենք երախտապարտ ենք գործընկերներին մեր կողմից քին լինելու համար, բայց մեր նպատակն է լինել բոլոր եվրոպացիների հետ եւ ամենակարևորը հավասար։ Դա արդար է, մենք դրան արժանի ենք, վստահ եմ, որ այս ամենը հնարավոր է։ Ավելի ուշ Զելենսկին ստորագրել է Եվրամիությանը Ուկրաինայի անդամակցության դիմումը։ Պատմական պահ է նշված է Ռադայի Տելեգրամյան ալիքում։ Այսօր հրապարակվել է Եվրամիության որոշումը, կառույցն արգելել է ռուսական ինքնաթիռներին միության տարածքում վայրեջք, թռիչք կատարել կամ թռչել միության օթային տարածքով։ Ի պատասխան այդ սահմանափակման Ռուսաստանն իր հերթին որոշում է կայացրել փակել իր օթային տարածքը 36 երկրի համար։ Բացի Մեծ Բրիտանիայից, Բուլղարիայից, Լատվիայից, Լիտվայից, Մոլդովայից, Ռումինիայից, Էստոնիայից, Սլովենիայի, Չեխիայից եւ Լեհաստանից, որոնց հետ օթային հաղորդակցությունն արդեն փակ էր, ցանկում ներառվել է եւս 27 երկիր, այդ թվում Գերմանիան, Իսպանիան, Իտալիան եւ Ֆրանսիան։ Պատժամիջոցների հայտարարման ֆոնին Ռուսաստանի նախագահը ստորագրել է հատուկ տնտեսական միջոցներ կիրառելու մասին հրամանագիր։ Ավելի վաղ Վլադիմիր Պուտինը հանդիպում է անցկացրել քննարկելու դրանց տնտեսական հետևանքներն ու ֆինանսական հարցերը։ Հանդիպմանը մասնակցել են նաև Ռուսաստանի վարչապետը, ֆինանսների նախարարը, կենտրոնական բանկի և Սբերբանկի ղեկավարները։ Ռուսաստանի կառավարությունը շուտով կներկայացնի երկրի տնտեսության աջակցելու ծրագիր, հայտարարել է Ռուսաստանի վարչապետը Միխայել Միշուստինի խոսքով, այն առավելագույնս կմեղմի պատժամիջոցների հետևանքները և տնտեսության և քաղաքացիների համար։ Իսկ Նյու Յորքում ժամեր առաջ մեկնարկել է ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի Ուկրաինայի հարցով արտահերթ նստաշրջանը։ Արտահերթ նիստը գումարվել է Միացյալ Նահանգների եւ Ալբանիայի նախաձեռնությամբ։ Կառույցի ամբողջ պատմության ընթացքում արտահերթ նիստ գումարվել է 10 անգամ։ Վերջին արտահերթ նստաշրջանը ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայում գումարվել է 1997 թվականին Պաղեստունում ստեղծված իրավիճակի հետ կապված։ Արտահերթ նստաշրջանի ընթացքում հնարավոր է անսահմանափակ թվով հանդիպումներ անցկացնել, իսկ աշխատանքը կարող է շարունակվել անգամ մի քանի տարի։ Արտահերթ նիստում բանաձև կներկայացվի Ուկրաինայում տիրող իրավիճակի վերաբերյալ։ Իսկ մինչև այդ Ռուսաստանը շարունակում է իր հատուկ գործողությունները Ուկրաինայի տարածքում։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարել է, որ ռուսական ավիացիան օթային գերակայություն է հաստատել Ուկրաինայի ամբողջ տարածքում։ Ուկրաինայի մի շարք շրջաններում զորքի տեղաշարժը եւ մարտական գործողությունները շարունակվում են։ Ցանկանում եմ տեղեկացնել, որ Կիևի քաղաքացիական անձիկ կարող են հանգիստ լքել Ուկրաինայի մայրաքաղաքը Կիև Վասիլկով մայրուղով։ Այս ուղղությունը բաց է եւ անվտանգ։ Կիևում մոլեգնում են կողոպտիչներ,
ուժերի, ավազակների եւ ազգայնականների զինված խմբավորումները, որոնք զենք են ստացել իշխանությունների հանցավոր որոշման արդյունքում եւ դրանք բաժանում են բնակչությանը։ Մոլոտովի կոկտեյլներ պատրաստելու Ուկրաինայի պաշտպանության նախարարության կոչից հետո էլ Ուկրաինայի տարածքում տարբեր գործարաններ վերապրոֆիլավորվել եւ դյուրավար խառնուրդներ են պատրաստում։ Ուկրաինական գարեջրի որոշ գործարաններ նույնպես միացել են նախաձեռնությանը գարեջրի փոխարեն հատուկ կոկտեյլ արտադրելով։ Մերի Ներսիսյան, Լուրեր։